Հարցս հետևյալն է, ուրեմն վերջերս տեղեկություններ ստացանք, որ Մխչյան գյուղում բարձր դասարանի աշակերտները, ըստ այդ տեղեկությունների 4 աշակերտ բարձր դասարանի, ավելի ցածր դասարանի աշակերտներ, 4 դասարանի աշակերտին ամիսներ շարունակ հետապնդել են, թմրանյութ են ստիպել, որ օգտագործի, այնուհետև գումար են շորթել։ Քննչական կոմիտեն հայտնեց, որ 4 անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Հիմա հարցս հետևյալն է, այստեղ նախ արդյոք այն մարդիկ, այն իրավասու մարդիկ, որոնք որ անչափահասների հետ են զբաղվում, արդյոք այս ընթացքում կանխարգելիչ ինչ-որ աշխատանքներ չեն իրականացրել դպրոցներում, նամանա վերջին շրջանում ահագնացող այդ թմրանյութերի կապված հայտնի պատմությունները որ կան, այստեղ նաև կարդում եմ և տեսնում եմ, որ երկուսի նկատմամբ էլ ուրեմն հետևյալ դաստիարակչական հսկողության տակ, այսինքն այդ մեղադրյալներից երկուսը ինչ-որ դաստիարակչական աշխատանքներ են տարվում։ Մի հատ խնդրում եմ պարզաբանեք, ինչ է կատարվում և այդ գործը։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հարցի համար։ Ըստ էության, այո, պատկան ծառայությունները, որոնք որ պետք է նման երևույթների կանխարգելման ուղղությամբ իրականացնեն գործունեություն և տարբեր միջոցառումներ, դրանք ներքին գործերի նախարարության ոստիկանության տիրույթում են և դա համայնքային ոստիկանության գործառույթի մեջ է տեղավորվում։ Իրականացվում են աշխատանքներ, որ այս ուղղությամբ կատարելագործվելու և կարողությունները զարգացնելու աշխատանքներ կան անելու, սա ևս ընդունում եմ, որ կան, և այս ուղղությամբ ներքին գործերի նախարարությունը թե երկարաժամկետ, թե միջնաժամկետ կտրվածքով լուծումների հետևից է գնում, այդ թվում հստակ ռազմավարություններ ընդունելով և կանխարգելիչ միջոցառումներ նախատեսելով։ Ինչ վերաբերվում է ընտրված խափանման միջոցներին, ըստ էության սա ներքին գործերի նախարարության տիրույթից դուրս է և քննիչն է գնահատում և ընտրում խափանման միջոցը, միջնորդում դատարանին և դատարանի կողմից արդեն կամ հաստատվում է այն կամ ոչ։